Բարև ձեզ։ Եկեք գրենք մի հատ tic-tac-toe կամ կիսցիկինոլիկի խաղ օգտագործելով դե C++ այն ամեն ինչը, որ մենք արդեն սովորել ենք՝ զանգվածներ, if, else loop-եր եւ այլն։ Խաղը կաշխատի մոտավորապես այսպես, եկեք աշխատացնեմ։ Ուրեմն դե 3-ը 3-ի կոորդինատները, չէ՞, tic-tac-toe-ի տախտակը։ Մենք պետք է տանք կոորդինատները, թե որտեղ ենք ուզում դնենք մեր քարը։ Դե այս պահին մենք x-ն ենք ու ասում ենք՝ «Տուր ինձ տողը»։ Դե կա տող եւ սյուն։ Այսինքն, եթե մենք ուզում ենք ստեղ դնենք, մենք կորոշենք 0 տողը եւ 0 սյունը, որ ամենավերևը դնենք։ Դենց որ եկեք դնենք 0 0 եւ ահա խնդրեմ, ինքը նկարեց ստեղ, չէ՞։ Հիմա մենք նոլիկն ենք, հիմա ուր դնենք, դե եկեք դնենք, չգիտեմ, օրինակ մեջտեղը, հետեղավ 1, 1, okay, հիմա էլի x-ն ենք, ուսեն, շարունակ, ու եկեք մի քիչ արագացնեմ ես խաղը, որ ամբողջ օրը չնկարագրեմ, հետո նոլիկը, որը ասենք թե դնում եմ, չգիտեմ, 2-ը 2-ի վրա, եւ x-ը, որը եկեք դնենք այստեղ եւ հաղթենք, հետեղավ առաջին տողի երկրորդ սյունը, չէ՞, տեղավ 1, քանի որ 0-ից ենք հաշվում, դրեցինք եւ ուրա x-ը հաղթեց։ Այսօր մենք կտեսնենք, թե ինչպես կարելի է այս խաղը գրել։ Օկեյ, եկեք սկսենք։ Ուրեմն նախևաճ մենք պետք է նկարագրենք տախտակը, այնպես որ մենք կարող ենք օգտագործենք 3-ը 3-ի զանգված, չէ՞։ Տախտակ անգլերեն նշանակում է board, այնպես որ board 3-ը 3-ի վրա, որը կունենա ուրեմն 3 հատ, տող 1, 2, 3։ Հիմա, ինչ արժեքներ ենք մենք դնելու մեր զանգվածի մեջ։ Դե, գսիկի նոլիկի x եւ o։ Դե, նրանք նիշեր են, չէ՞, x-ը նիշը, o-ն նիշը, եւ մենք պետքա մի չոր նիշ, որ ներկայացնենք դարակություն, հա՞։ Այսինքն դադարք x եւ նոլիկ o։ Քանի որ նիշեր են, մենք կօգտագործենք char, այնպես որ սա կլինի char-երի տախտակ 3-ը 3-ի վրա։ Նախևաճ եկեք տախտակի մեջ դնենք դադարք այդ արժեքները, որը կներկայացնեն այդ դադարք տեղերը։ Այնպես որ probel, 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 ֆրանսերեն ոնց որ լինի probel, probel, բում եւ բում։ Ահա, խնդրեմ, հիմա մենք ունենք ուրեմն 3-ը 3-ի տախտակ, բաղկացած նիշերով եւ կոնկրետ այս պահին ամենասկզբից ինքը բաղկացած է դադարք այս probel-ներով։ Okay։ Հիմա, էլի ամեն տեղում մենք կարող ենք կամ դնենք x կամ նոլիկ, չէ՞։ Դե եկեք անուններ տանք այս նիշերին, որ ապագայում ավելի հեշտ լինի իրանց հետ աշխատել։ Նենց որ char x player, x խաղացողը, թող ունենա x, char o player, o խաղացողը թող ունենա o կամ նոլիկ։ Եվ եկեք նաև ներկայացնենք դադարկությունը, char empty, որը թող լինի probel։ Սա նաև լավ է այն առումով, որ ապագայում եթե մենք ուզենանք, չգիտեմ, x-ը փոխենք ու դարձնենք, չգիտեմ, մեծատար x, ընդհանրապես մի տեղ կփոխենք եւ ամեն տեղ, որտեղ որ x player-ը օգտագործվում է, օգտագործի մեծատար x։ Այնց որ անուններով աշխատել է բավականին հեշտացնում է մեր գործը։ Okay, այստեղ ուրեմն գրում ենք empty, որ նույնն է ինչպես for probel-ը սփահին իհարկե empty, եւ դա կրկնում ենք ուրեմն 3 անգամ։ Այսպես։ Okay, խնդրեմ։ Okay, մենք ներկայացրել ենք մեր տախտակը, մենք ունենք երկու հատ քար, x եւ նոլիկ, հեսա, այս մի քարն է, այս մյուս քարն է եւ empty, որով մենք ուրեմն հարթայարում ենք դադարկություն։ Okay։ Հիմա եկեք գրենք կոդ, որը կնկարի այս տախտակը console-ում, փոքրացնելով cout։ Okay, մենք կկանչենք մի հատ ֆունկցիա, print board, տպիր տախտակը, որին մենք կփոխանցենք board։ Ես եւ այս ֆունկցիան կտպի այս տախտակը board-ում։ Okay, բայց այս ֆունկցիան մենք պետք է գրենք։ Դա ի՞նչ է, գրենք։ Այս ֆունկցիան ոչ մի բան չի վերադարձնում, այնպես որ void իր անունը կլինի print board։ Ինքը կընդունի, էլի,
Եկ ոնց որ զանգված 3-3-ի վրա char-երի, չէ՞, այնց որ char board 3-3-ի վրա, այսպես։ Եվ ստեղ մենք գնում ենք մեր կոդը։ Եկեք ամենասկզբից ընդհանրը տպենք առաջին տողի առաջին արժեքը, այնց որ std cout board առաջին տողի առաջին արժեքը, չէ՞, std and l, որ անցնի հաջորդ տողին։ Եկեք ընդհանրը այսքանը compile անենք, տեսնենք աշխատի թե չէ։ Այնց որ compile ենք անում, աշխատացնում ենք եւ տեսնում ենք ստեղ ոչ մի բան։ Ինչի ոչ մի բան, որովհետեւ problem ենք տպել, որը ոչ մի բան է։ Եկեք ժամանակավոր այս problem-ը փոխենք, դարձնենք, չգիտեմ, 9-ը։ Օրինակ, զուտ որ մի բան տեսնենք, հետո հետ կգցենք problem-ը։ Եկեք compile անենք ու հաստատենք, որ սա իրոք աշխատում է։ Ահա, հիմա տեսանք 9-ը։ Okay, cool. Այնց որ կոդը աշխատում է։ Լավ, բայց այստեղ հերիք չի, որ ընդհանրապես առաջին տողի առաջին արժեքը մենք պետք է մնացած արժեքները տպենք, չէ՞։ Այնց որ սա եկեք կրկնենք մի քանի անգամ էլ։ Բայց սա թող լինի ուրեմն երկրորդ արժեքը, եւ սա թող լինի երրորդ արժեքը։ Ահա, հիմա որ մի րոպե clear անենք, compile անենք, աշխատացնենք։ Okay, հիմա տեսանք 999, չէ՞, իրար կողք։ Բայց ինչ-որ շատ քիպ է, չէ՞։ Եկեք մի քիչ problem-ներ ավելացնենք իրար մեջտեղները, որ մի քիչ ավելի սիրուն լինի։ Նենց որ եկեք sense անենք, ամենասկզբից եկեք մի հատ problem ավելացնենք։ Հետո ստեղ մեջտեղն էլ problem ավելացնենք։ Մի րոպե, այստեղ sense ու ստեղ երևի ինչ որ sense մի բան հիմա եթե compile անենք, հասկացաք, չէ՞, այսինքն ստեղ ընդհանրապես ես ոնց որ մի քիչ ծիրունացնում եմ էլի մեր տպած վիճակը։ Եկեք ստեղ եւ ստեղ գծիկներ ավելացնենք, նենց որ եկեք այստեղ ավելացնեմ գծիկ, ստեղ ավելացնեմ գծիկ, էլի տեսնենք ինչ տեսքի կունենա։ Compile-ն կանում, աշխատացնում ենք։ Okay, արժեք, գծիկ, կարժեք, գծիկ։ Լավ։ Եվ դա պետք է անենք, ուրեմն, դե ոչ միայն առաջին տողի համար, մեր տախտակի, այլ մնացած տողերի, չէ՞, այնց որ եկեք դա կրկնենք բոլոր տողերի համար։ Այսինքն, ստեղ մենք օգտագործում ենք երկրորդ տողի արժեքները եւ ստեղ երրորդ տողի արժեքները։ Sense. Հիմա եթե compile անեմ, աշխատացնեմ, okay, ավելի լավ։ Հիմա եկեք այստեղ եւ այստեղ ու գից ավելացնենք եւ խաչմերուկի վրա պլյուս ավելացնենք, որ մի քիչ սյուն լինի։ Դենց որ այստեղ մենք կանենք std cout եւ probel, չէ, գից պլյուս գից պլյուս գից ինչոր տենց մի բան, եկեք տեսնենք աշխատի and l, եւ սա կրկնում ենք մի հատ էլ հաջորդ տողի տակը, չէ՞, սենց մի բան, եկեք տեսնենք ինչ տեսք ունենա։ Okay, what չի, տեսնում եք խաչմերուկներում ոնց որ պլյուս եմ ավելացրել, որ ուղղակի ոնց որ գծերին բռնի։ Այս զուտ գեղեցկության համար ստեղ կարող եք ձեր ձևով նկարեք տախտակը, ամբեմն չի հենց sense տեսք ունենա։ Կարևորը այն է, որ ճիշտ հասկանաք ոնց են օգտագործում cout-ը եւ ճիշտ իհարկե նենց նկարեք, որ օգտագործողը ձեր ծրագրի հասկանա տախտակի իրավիճակը։ Այդ ամենակարևորն է։ Եվ իհարկե մաքսիմում գեղեցիկ, որ ուղղակի հաճելի լինի ծրագրի հետ շփվել։ Okay, շարունակեցինք։ Ուրեմն ժամանակավոր եկեք անենք այս կանչը, հետո կօգտագործենք։ Հիմա մենք մեր խաղը պետք է անընդհատ հարցնի օգտագործողին՝ «Տուր ինձ հաջորդ քայլը»։ Բայց ո՞նց է տալիս քայլը։ Դե մեզ ասում է, որ տողում եւ որ սյունում դնի իր քարը, չէ՞։ Բայց մենք պետք է անընդհատ իրեն հարցնենք, անընդհատ, այսինքն մեզ ինչ որ ցիկլ է պետք, որ մենք հարցնենք, նկարենք, հարցնենք, նկարենք, չէ՞։ Okay, նենց որ քանի դեռ սկիզբ եւ ավարտ, քանի դեռ ինչ,
Դեժ էս պահին եկեք ուղղակի անվերջ պատտվենք, անընդհատ հարցնենք, հետո լոգիկա գրենք, որը կորոշի ով է հաղթել, ով է պարտվել, հնարավոր է տենց քայլանել եւ այն եւ այդ հետո։ Դենց որ էս պահին եկեք ուղղակի անվերջ պատտվենք եւ անընդհատ հարցնենք։ Միշտ նադայլան ենք, այսպես ասած։ Okay, ուրեմն STD see out inch գրենք. Please enter the row number. Row. Հա, դուր տողը, հա, ինչ որ տես մի բան։ STD and L, հետո ստեղ կգրենք STD CN, եւ պետք է կարդանք այդ արժեքը, որ օգտագործողը մեզ տալիս է։ Այդ արժեքը ի՞նչ է լինելու, դե պետք է լինի թիվ, չէ, որպեսզի մենք այդ թվով որոշենք տողը եւ մի հատ էլ թիվ կվերցնենք, որով մենք կորոշենք որ երրորդությունը, չէ՞։ Դենց որ եկեք ստեղ ստեղծենք երկու փոփոխական row, այսինքն տող, եւ call, այսինքն column, որը նշանակում է սյուն։ Հիմա ստեղ եկեք կարդանք row-ի մեջ։ Sense me բան։ Okay, եւ մի հատ էլ սա այս նույնը կրկնենք, բայց այս անգամ սյունի համար։ Please enter the column. Սյունը դուր խնդրում եմ, call հեսա։ Եվ ստեղ ինչ անենք։ Հիմա այդ տրված սյունի եւ call-ի կոորդինատներով մենք պետք է դնենք ինչ որ մի քար, չէ՞, այսինքն board-ի այդ տրված row եւ call-ի մեջ մենք պետք է դնենք ինչ որ մի բան։ Այս բանին եկեք ուղակի դնենք x։ Դու ժամանակավոր, հետո լոգիկա գրենք, որ անդադ փոխի։ Եվ դրանից հետո եկեք դե նկարենք տախտակը, որ տեսնենք ինչ եղավ։ Նենց որ print board ֆունկցիան ունի ինչ հավեսա, չէ՞։ Երբ որ գրում ես, դրանից հետո երբ պետք է նկարել, արդեն չես եմ խորանում լոգիկայի մեջ, թե ինքը ոնց է նկարում եւ այլն։ Ընդամենը գրում ես իր անունը, կանչում ես իրան ու ինքը իր գործը անում է։ Իմիջայլս մեծ թիմերում, երբ որ պրոյեկտները բաշխում են մասնիկների, շատ հաճախ տարբեր ինժեներներ են ֆունկցիաները գրում։ Մեզ պետք չի իմանալ, իհարկե, ոնց են գրել ֆունկցիան, իր լոգիկան, մեզ ընդհանրապես պետք է իմանալ անունը, որով մենք կարող ենք կանչենք ու այդ լոգիկան ուղղակի կաշխատի։ Ուտենց հեշտացնում է, էլի կոդ գրելը։ Okay, այդ արեցինք։ Հա, եւ եկեք այս empty-ն դարձնենք probable։ Դենց ոնց որ պետք է լուր լինի։ Եկեք աշխատացնենք, տեսնենք ուր հասանք։ Ուրեմն compile-ը կանում աշխատացնում ենք։ Please enter the row. Okay, տողն է ուզում։ Եկեք առաջին տողի առաջին սյունի մեջ դնենք քարը, այնպես որ 0. Please enter the column. Հիմա այդ առաջին տողի առաջին սյունն է, չէ՞, մեզ պետք, այսինքն L-ի գրում ենք 0։ Եվ նկարում է, ահա, տեսնում եք, X-ը դրեց այնտեղ, որտեղ որ ուզում ենք։ Հիմա L-ի կարող ենք դնենք։ Եկեք դնենք այստեղ, մեջտեղը։ Դե մեջտեղը եղավ երկրորդ տողը, այսինքն 1, եւ այդ տողի մեջի երկրորդ արժեքը, քանի որ 0-ից ենք սկսում, էլի 1։ Ահա, դրեցինք ստե մեջտեղը։ Եվ այլն եւ այսպես անընդհատ ինքը անընդհատ հարցնելու է, անընդհատ կարող ենք քար դնենք։ Okay, դե քանի որ սա անընդհատ աշխատելու է, եկեք ուղղակի stop տանք ծրագրին։ Stop ոնց ենք տալիս։ Պահում ենք control եւ սեղմում ենք C։ Ահա։ Դա անելով ինքը ոնց որ սպանում է մեր ծրագիրը, այսինքն stop-ը տալիս ծրագիրը ու դա ծավալվում է։ Okay։ Լավ, հիմա լոգիկան։ Եկեք նենց անենք, որ ոչ թե անընդհատ x տնի, այլ մի հատ x տնի, մի հատ o տնի, մի հատ x տնի, մի հատ o տնի, հա, անընդհատ ոնց որ շուրտ է։ Նենց որ եկեք ստեղծենք մի հատ փոփոխական player նշանակում է խաղացող։ Եկեք, չէ, այդտեղ չէ, այստեղ գրենք char player, եւ ամենասկզբից թող իր մեջ լինի x։ Ամենասկզբից որ առաջին խաղացողը լինի x։ Ստեղ ոչ թե x player-ը կդնենք, այլ player, որը էլի առաջին անգամ կլինի x-ը, չէ՞։ Բայց նայեք ստեղ։ Եկեք ամեն loop-ից վերջում շուրջ տանք, եթե x-ը դարձնենք o, եթե o-ը դարձնենք x, հետևաբար հաջորդ քայլում, հաջորդ ցիկլի ժամանակ հաջորդ քարը կխաղա ու հետո էլի շուտ կտա։ Ու տենց մի հատ x կլինի, մի հատ o կլինի, մի հատ x կլինի, մի հատ o։ Դենց որ եթե
player հավասար է x player, այսինքն x, չէ, այդ դեպքում եկեք player-ի մեջ դնենք o player, o player. Հակառակ դեպքում player-ի մեջ դնենք x player. Okay. Այսինքն player-ի արժեքը ուղղակի շուռ եք տալիս, եթե x-ը դարձնում ենք o, եթե o-ը դարձնում ենք x։ Այ հիմա, եթե մենք խաղը compile-անենք եւ աշխատացնենք, եթե ես գրեմ 0, 0, x դրեց, չէ, ճիշտ է։ Հիմա եթե ես գրեմ 1, 1, o դրեց։ Հիմա եթե էլի խաղամ, չգիտեմ, 2, 2, ահա, x-ը դնում, եթե էլի խաղամ, գրեմ, չգիտեմ, 2, 0, էլի հիմա x։ Հասկացաք, չէ, այսինքն մի հատ x, մի հատ o, մի հատ x, մի հատ o, տենց, ոնց որ գնում գալիս է։ Լավ, պատկերացրեցինք այդ պահը։ Հիմա, դա հերիք չի։ Այ միջալոց ստեղ եկեք նայեք, երբ որ խաղում եք, ես խաղամ, ասում եմ please enter a row, մենք լավ կնի իմանանք մենք որ խաղացողն ենք, x-ն ենք այս պահին, թե o, որ կոնտեքստը ոնց որ չկորցնենք, չէ՞։ Դենց որ լավ կնի ստեղ մենք կրենք ինչ որ մի բան, ասենք player, ինչ որ sense, եւ մի հատ էլ sense մի բան, մի րոպե, այստեղ, ահա, այ հիմա որ աշխատացնենք, նայեք, տեսնում եք, ասում է x, x խաղացող, please enter a row, հա, այսինքն մենք գիտենք, որ մենք x-ն ենք, հետևաբար մենք գիտենք, որ որպես x պետք է խաղանք, հա, այդ ուղղակի հեշտացնում է խաղը։ Լավ, այդ էլ հասկացանք։ Հաջորդ քայլը, ոնց իմանանք, թե այդ քայլը, որը արվել է, օրինական է, թե չէ։ Օրինակ, նայեք ստեղ, եկեք աշխատացնենք, ես կարող եմ խաղամ 0, 0, չէ, որը կդնի քաշ ստեղ։ Հիմա նայեք, որպես O, ես կարող եմ իրա վրան քար դնել հիմա, կարող եմ գրեմ O, O, և տեսակ, X-ը դարավ O, ու դա ճիշտ չի, չէ, դու երբ որ ինչ-որ մեկը, որ խաղում եք, X-ը, որ մի տեղ դնում է, հետո դուք չեք կարող նոլիկը իրա վրան դնենք, դա չի կարելի, չէ, կանոնների խաղի դուրս է։ Նենց որ եկեք մի հատ ֆունկցիա գրենք, որը կորոշի, թե այդ քայլը ոնց որ օրինական է, թե ոչ։ Նենց որ մոտ այստեղ մենք կգրենք if is legal, չէ, if not is, կամ if is legal move, օրինական քայլ է, և ինչ պետք է փոխանցենք, որ ինքը ստուգի օրինական քայլը, թե չէ։ Դե հենց այդ արժեքները, roll call, չէ, և տախտակը, չէ, որ ուսումնասիրի տախտակը, word։ Եվ եթե դա հավասար է false, ապա այդ ժամանակ մենք կտպենք std cout not a legal move, you lose, դուք պարտվել եք, ինչ որ sense մի բան, std and l, այսինքն սա not legal move, այսինքն օրինական քայլ չէ, դուք պարտվել եք, ու տենց, ու եկեք դուրս գա, break անենք մեր loop-ից, որ խաղը ավարտվի։ Հիմա այս is legal move ֆունկցիան դեռ գոյություն չունի, նենց որ եկեք իրեն ստեղծենք, նենց որ ինքը ինչ է վերադասում, դե boolean պետք է վերադասնի, չէ, true եթե օրինական է, false եթե օրինական չէ, հենց որ bool is legal move, եւ իրեն փոխանցում ենք int row, int call, եւ char board 3-ը 3-ի, չէ՞։ Ահա, հիմա երբ է սա օրինական, սա օրինական այն ժամանակ է, երբ որ row-ն կամ կոնե պետք է լինի 0, 1 կամ 2, չէ՞։ Եթե օրինակ -1 գրեն կամ 1000 գրեն, դա բաժը օրինական չէ։ Նենց որ մենք կարող ենք վերադարձնենք հետևյալ պայմանի արդյունքը, եթե row-ը ավելի քիչ, ավելի մեծ է քան 0 կամ ավելի մեծ է կամ հավասար 0-ից, եւ row-ն ավելի քիչ է կամ հավասար 2-ից, եւ call-ը ավելի մեծ է կամ հավասար 0-ից, եւ call-ը ավելի քիչ է կամ հավասար 2-ից, չէ՞։ Okay, այսինքն այդ պահին
խաղացողը միայն կարող է մեր կոորդինատներ տա, որոնք որ բաղկացած են 0, 1 կամ 2-ից։ Եվ տողը, եւ սյունը, քանի որ 3-ը 3-ի վրա ենք, չէ՞ խաղում։ Լավ։ Բայց, okay, սա ընդամենը ասում է, որ տախտակի մեջ պետք է լինի կոորդինատը, բայց տախտակի մեջ, բա որ քարը քարի վրա լինի, ինչ ենք անելու։ Okay, այսինքն նաև պետք է ստուգենք, որ board-ի այդ կոորդինատը, row column, դատարկ է, հավասար է, դատարկ, empty։ Բայց մի հատ problem կա։ Empty-ին մենք հայտարարել ենք այս ֆունկցիայի մեջ, չէ՞, main-ի մեջ։ Ինքը ստեղ հասանելի չէ։ Ինչ անենք։ Առաջարկում եմ հետևյալը. եկեք վերցնենք այս 3 փոփոխականները և դնենք իրանց այստեղ վերևը։ Սա նշանակում է գլոբալ փոփոխականներ։ Գլոբալ փոփոխականները այն փոփոխականներն են, որոնք որ դուրսն են դրվում, հետևաբար հասանելի են բոլոր մնացած տակի ֆունկցիաներին։ Այսինքն, ստեղ այս x player-ը եւ empty-ին եւ o player-ը հասանելի է ամենտեղ, այս ամենտեղ։ Մի բան էլ, եկեք ուղղակի մաքրենք այն փաստը, որ այս քարի արժեքը երբեք չի փոխվելու խաղի ընթացքում։ Դենց որ եկեք դիմացից գրենք const։ Const նշանակում է, որ այս փոփոխականի անունը չի փոխվելու։ Ինքը այլևս փոփոխական չէ, այլ ուղղակի անուն է, որ նշանակում է x։ Ինքը չի փոփոխվելու։ Const, const։ Այհիմա արդեն ստեղ կարող ենք գրել empty, որտեվ նա հասանելի է ստերից։ Ահա, այսինքն քայլը օգտագործողի միայն իր հնարավոր է այն դեպքում, երբ որ ինքը տախտակի մեջ է, այսինքն 0-ից մինչև 2-ս է, հա, այդ երկու կոորդինատները, եւ այն տեղը, որտեղ որ իրանք ուզում են դնեն քարը, դադարք է։ Այսինքն ուրիշ բան չկա վրան կամ x-ի կամ նորիկ։ Okay. Սա ուրեմն is legal move, ուրեմն արդեն ստեղ օգտագործել ենք, ստուգել ենք, որ այն դեպքում, եթե ինքը վերադառնում է false, մենք նկարում ենք, վայ վայ, շատ վատ բան է, չի կարելի sense բան, եւ խաղից դուրս են գալիս։ Եկեք ստուգենք։ Let's for compile ենք անում, աշխատացնում ենք եւ 0 0 քարը դրեցինք ստեղ։ Հիմա եկեք էլի 0 0 անենք, որ քարը քարի վրա դնենք, տեսնենք աշխատի 0 0։ Չէ, not a legal move, you lose. Okay. Միա դեռ աշխատացնենք եւ եկեք ստուգենք այն դեպքը, որ տախտակից դուրս ենք ինչ որ բան դնում, այսինքն ոչ թե գրում ենք 0-ից միջև 2, այլ չգիտեմ 99 եւ 0։ Էլի չեղավ, հա՞, ցույց չի տալիս 99 կոորդինատ տենց չկա, մեր տախտակը 3-ը 3-ի վրա է, չէ՞։ Լավ, հիմա ինչ ստուգենք։ Դե ստուգենք, թե այդ քայլ անելուց հետո հաղթել է ինչ որ մեկը, թե ոչ, կոնկրետ այս խաղացողը հաղթել է, թե ոչ։ Ուրեմն մենք կգրենք մի հատ ֆունկցիա did win, այսինքն հաղթեց, որը կվերադառնի boolean, եթե այո նշանակում է հաղթեց, եթե ոչ, ուրեմն չհաղթեց։ Հենց որ եթե did win, եթե արդյոք հիմիկվա խաղացողը հաղթեց, բայց ի՞նչ է պետք, որ մենք ստուգենք հաղթելա թե չէ, դե պետք է իմանանք խաղացողին եւ այսինքն քարը, որով մենք պետք է ստուգենք, եւ տախտակը։ Առանց տախտակի տեսնելու մենք չենք կարող իմանանք ով է հաղթել։ Հենց որ փոխանցում ենք նաեւ board-ը, եւ եթե սա true է, ուրեմն մենք կմտնենք այս բլոկի մեջ եւ կտպենք std cout, ինչի գիտեմ, player, հիմիկվա player-ը, std միրոպե, player 1. Yay. Ինչու՞ դա մի բան։ STD and L եւ break։ Break, որպեսի loop-ից դուրս գանք, որ խաղը չշարունակվի։ Լավ, հիմա did win ֆունկցիան եկեք գրենք։ Նենց որ book did win, որը ընդունում է ինչ խաղացողին, ասենք խաղացողի քարը, թե դա x-ա, թե նորիկա, և տախտակը char board 3-ը 3-ի վրա։ Okay, երբենք մենք հաղթում։ Դե եկեք հիշենք կանոնները, որ դե 3-ը 3-ի վրա է, եւ
Եթե առաջին տողը ամբողջովին մեր քարն է, ուրեմն հաղթեցինք, չէ՞, այնպես որ եկեք ստուգենք դա։ Եթե ուրեմն board 0, այսինքն առաջին տողի առաջին արժեքը հավասար է հիմիկվա քարին, և երկրորդը և երրորդը, եկեք սա copy-paste անեմ, որ շատ չտանջվեմ, և տենց, ընդամենը փոխում ենք սյուների արժեքները, մի րոպե, 1 և 2, այդ դեպքում, okay, մենք գիտենք, որ առաջին տողը լցվել է, չէ՞, ծույլ վերադարձնում ենք true, չէ՞, հիմա նույնպես մենք կարող ենք ստուգենք մնացած տարբերակները, չէ՞, եթե երկրորդ տողը, երրորդ տողը, հետո սյուները կարող ենք ստուգենք, այսինքն առաջին տողի առաջին արժեքը, երկրորդ տողի առաջին արժեքը, երրորդ տողի առաջին արժեքը, և եթե դրանք բոլորը հավասար են տրված քարին, ապա գիտենք, որ տրված քարը հաղթել է, հետո երկրորդ սյունը, երրորդ սյունը, հետո դայագնոլները, չէ՞, առաջին տողի առաջին քարը, երկրորդ տողի երկրորդ քարը և երրորդ տողի երրորդ քարը, չէ՞, որ դայագնոլը ստուգենք, և այն և այն, ու տենց բոլոր տարբերակները ստուգում ենք, վերադասում ենք true, հակառակ դեպքում վերադասում ենք false, կխնդրեմ ինքնուրույն փորձեք այդ լոգիկան լրացնել, որտեղ բավականին պարզ է, և շարունակեք նայել այս վիդեոն։ Ուրեմն վերջում ենթադրում եմ ստացել եք ինչ-որ sense մի բան, ուրեմն այս երեքը ստուգում են տողերը, առաջին տողը, երկրորդ տողը, երրորդ տողը, ստեղ ստուգում ենք մեր սյուները, հա, և դայագնոլները, հա, սա և սա, և եթե այդ տարբերակները կան և բոլորը հավասար են հիմիկվա խաղացողին, ապա հաղթում ենք, եթե ոչ մեկը այս combination-ների չի բռնում, ուրեմն վերադասում ենք false, այսինքն հիմիկվա խաղացողը չի հաղթել, վերադառնում ենք խաղին, մի հատ էլ տարբերակ կա, որ տախտակը ուղղակի լցվում է, չէ՞, այսինքն նիչե, ոչ ոք չի հաղթել, հավասար է, այդ դեպքում մենք պետք է ստուգենք խաղը ավարտվել է, թե չէ, հենց որ if did end, եթե ավարտվել է խաղը, այդ դեպքում փոխանցում ենք board-ը, և եթե դա true է, մենք պետք է տպենք std cout, the game is over, thank you for playing, խաղը ավարտվել է, շնորհակալություն, որ խաղացիք, ինչ-որ տենց մի բան, td and l, sense մի բան, չէ, և break ենք անում, իհարկե, ցիկլից դուրս են գալիս, okay, եկեք հիմա գրենք այս լոգիկան, երբ է ավարտվում, ու ինքը ընդունում է board-ը, մի հատ այդքանը գրենք, խաղը ավարտվում է այն ժամանակ, երբ որ դաջակ տեղ չի մնում, չէ, okay, դե մենք գիտենք, որ ունենք տախտակ 3-ը 3-ի վրա, դրանից հետո մենք կարող ենք ցիկլով պտտվենք և ստուգենք բոլոր այդ արժեքները, բոլոր այդ տեղերը 3-ը 3-ի վրա, և ստուգենք, եթե որևէ մեկում դադակ չլինի, կվերադարձնենք false, այսինքն գիտենք, որ չէ, եթե որևէ տեղում դադարկ կա, կներեք, եթե որևէ տեղում դադարկ տեղ գտնվում է, ուրեմն տախտակը չի լցվել, հետևաբար կվերադարձնենք false, այսինքն չի ավարտվել դեռ, եթե ցիկլից դուրս գանք, ստացվում է այդքան պտտվեցինք, ամեն ինչ ստուգեցինք, դադարկ տեղ ոչ մի տեղ չգտանք, okay, ուրեմն գիտենք, որ տախտակը լցվել է, այդ դեպքում նոր վերադարձնում ենք true, այսինքն այո, իրոք խաղը ավարտվել է, okay, մեզ պետք է ցիկլ առաջին հերթին, որ մենք պտտվենք տողերով, հենց որ for int i is 0, i is less than 3, i plus plus, սա ուրեմն կպտտվի առաջին, ուրեմն, նու տողերով, չէ, հետո ամեն տողի համար մեզ պետք է սյուն, հենց որ մի հատ էլ for int, ոնց ասեմ, z հավասար է 0, z ավելի քիչ է քան 3, z plus plus, ահա, և ստեղ board-ում ստուգում ենք i և z, և եթե սա հավասար է empty, ուրեմն մենք թելենք, եթե սա հավասար է դադարկ, ուրեմն մենք վերջապես գտանք մի բան, որը դադարկ է, հետևաբար տախտակը լիք չի, ինչ-որ տեղ կա քայլանելու, հետևաբար ստեղ մենք դասում ենք false, որտև խաղը չի ավարտվել,
Ստեղ ամենավերջում վերադասում ենք true, որտեղ եթե եկել հասել ենք ստեղ, նշանակում է ամբողջ տախտակով պատտվել ենք եւ ոչ մի դադարք տեղ չենք գտել։ Հետեւաբար դադարքը տախտակը լիքն է, խաղը ավարտված է։ Nens for did end. Yeah, for did end. Վերադասում ենք, ահա, այդքան բան, մոտավորապես sense։ Եկեք սա compile անենք, տեսնեմ ինչ որ բաց եմ թողել։ Եկեք փորձենք խաղալ, ուրեմն x-ը թող խաղա 0-0-ի վրա, նոլիկը թող, եկեք մեջտեղը դնենք, նենց որ 1-ը 1-ի վրա, ահա, x-ը որտեղ դնենք հիմա, եկեք այստեղ դնենք, չէ, հետեղավ ինչ 2-2, չէ, կորնատը, հիմա o, որտեղ դնենք, եկեք ստեղ դնենք, այդեղավ ինչ 2-0, չէ, 2-0, օ-օ, նոլիկը հաղթելու է, եկեք բլոկ անենք իրան, այդեղավ 0-2, ահա, հիմա վելկա ենք սարքել, այսինքն ինքը այս փագի ստեղ կդնենք, այս փագի ստեղ կդնենք, դե ինչ անենք, եկեք կոնե այս մեկը փագենք, այսինքն 0-1, ահա, եւ հիմա ուրեմն x-ը եկեք x-ը տեղ դնենք եւ հաղթենք։ Նենց որ այդ եղավ երկրորդ տողի երրորդ սյունը, չէ՞։ Ուրա x-ը հաղթեց։ Լավ։ Okay, մեր խաղը մոտավոր աշխատում է եւ իհարկե կարելի է տեստավորել այն մնացած լոգիկան, այդ արդեն կթողեմ, որ դուք բզբզակ այսպես ասած։ Բայց այդքան բան, ինչպես տեսնում եք, այս խաղը բավականին հեշտ է, այսինքն իր լոգիկան շատ պարզ է։ Մենք ունենք խաղացող, որը սկսում է x-ով, հետո ամեն լուպի ժամանակ հիմիկվա խաղացողը փոխվում է, դառնում է o, հետո x, հետո o, հետո x։ Ամեն ցիկլի ժամանակ մենք հարցնում ենք կոորդինատը օգտագործողից, c-ին-ով կարդում ենք կոորդինատները, հա, այս փոփոխականների մեջ։ Եվ երբ որ մենք կարդում ենք, նախևաց ստուգում ենք այն ինչ որ այդ քայլը, որ իրանք կարել են օրինականը, թե չէ։ Հետևաբար մենք ստուգում ենք, որ այդ քայլը լինի նու կոորդինատ ճիշտ կոորդինատների մեջ, այսինքն 0, 1 կամ 2, չէ՞, ամեն մեկը, եւ որ այդ տեղը, որտեղ որ իրանք դնում ենք, դադակ լինի, այսինքն ուրիշ քար հանգած չլինի տեղում, որ քարը քարի վրա չդնենք։ Այդ s ֆունկցիան անում is legal move։ Եթե օրինականը գրում ենք այդ քայլը տախտակի մեջ, այսինքն կարելի ասել քարը դնում ենք տախտակի մեջ այդ կոորդինատներով, նկարում ենք այդ տախտակը եւ ստուգում ենք այդ քայլը, որ արեցինք դրան հիմ s պահին, ոչ թե s քայլը, այլ s պահին s խաղացողը հաղթել է տախտակ s տախտակի վրա, եւ ստուգում ենք, եթե իրոք s քարից, որը կամ x-ն է կամ o-ն է s պահին, կա 3 հատ իրար հետևից կամ տողերով կամ սյուներով կամ diagonal, ապա այո, եւ ասում ենք, որ շնորհավոր, դուք հաղթեցիք, եթե ոչ, մի հատ ստուգում ենք, թե խաղը ավարտվել է, թե չէ։ Եթե դադարք տեղ է չի մնացել, ուրեմն ավարտվել է, տախտակը լիքն է, չէ՞։ Եթե գոնե մի հատ դադարք տեղ մնացել է, ուրեմն չի ավարտվել ու խաղը շարունակվում է։ Երբ որ խաղը շարունակվում է, մենք խաղացողի արժեքը շուր ենք տալիս, այսինքն եթե x-ը դարձնում ենք o, եթե o-ը դարձնում ենք x, եւ այդ ամեն ինչը նորից կրկնում ենք հաջորդ քարի համար։ Եվ տենց այս լոգիկայով պատտվում ենք, միչև ինչ որ մի պա կամ անօրինական ինչ որ բան է լինում, այդ եղավ սա, որի արդյունքում մենք դուրս ենք գալիս ցիկլից, կամ ինչ որ մեկը հաղթում է, որ տպում ենք, հետո դուրս ենք գալիս ցիկլից, կամ տախտակը լցվում է, էլի տպում ենք այդ փաստը և դուս են գալիս մեր ցիկլից։ Երբ որ դուս են գալիս ցիկլը, դա ցիկլը այստեղ ավարտվում, չէ՞, ստեից սկսում է, ստեղ ավարտվում է, դրանից հետո էլ կոչ չկա, մեծագիրը ավարտվում է, այդքան բան։ Այս կոդը ես կդնեմ GitHub-ում, հղում է վիդեոյի տակը, կարող եք քաշեք ու ինքներդ աշխատացնեք, ուսումնասիրեք եւ այն եւ այն, եւ հարցերի դեպքում իհարկե կարող եք գրեք վիդեոյի տակ։ Այդքան բան, հույսով եմ ես ամեն ինչը հետաքրքիր էր, հույսով եմ պարզ էր, դե շուտով կհանդիպենք, առաջ։